Այն համայնքերում, որտեղ մենք աշխատում էինք,
ցանելով ընդրական ցանելով համայնքի բնակչության ընդրական գործընթացի հիմնական կարևորագույն կետերի մասին։ Ինչպես նաև կազմակերպեցին հանդիպումներ տեղի պատգամավորության թեկնածուների հետ եւ նրանց փոխանցեցին խոստում թերթիկներ, որոնք պատրաստված էին Օքսհամի գյուղատնտեսության եւ առողջապահության ծրագրային առաջնահերթությունների հիման վրա։ Դրանք ծրագրեր էին եւ առաջնահերթություններ էին, որոնք Օքսհամը կարևորում է այս գումարման ԱԺ-ը, գումարման ազգային ժողովում բարձրացնելու համար, եւ այդ պատգամավորության թեկնածուները ծանոթացան այդ թերթիկներին եւ ստորագրեցին այդ թերթիկները, եւ հետագայում մեր ցանցը իրականացնելու է մոնիտորինգ ազգային ժողովի առաջին նիստից սկսած, նաև թե ինչպես են այդ ծրագրերը այդ պատգամավորության թեկնածուների կողմից, եթե իհարկե իրենք անցել են այս ազգային ժողով, իրականացվում կամ բարձրացվում։ Շատ կարևոր եւ հետաքրքիր մի նախաձեռնություն ունեցավ մեր ցանցը, այն է մեր կայքեջում մենք բացեցինք հնդրությունների օրացույց, եւ այդ օրացույցը, այսպես ասած, հաշվում էր ապրիլի 1-ից մինչեւ մայիսի 6-ը, մայիսի 4-ը, կարող ասել, հաշվում էին օրերը, որ հնդրություններին մնաց այսքան օր, եւ ամեն օրվա տակ, եթե դուք այցելեք մեր կայքեջ, կտեսնեք, որ յուրաքանչյուր օրվա տակ դրված է այն միջոցառումը, որը մեր գործընկերները իրականացրել մարզերում։ Մեկ կամ երկու միջոցառում անպայման ընդգրկված է այդ օրացույցի օրերից որևէ մեկի տակ, եւ այդ օրացույցը ակտիվ է հենց մեր կարգի գլխավոր էջում է տեղադրված։ Մյուս նախաձեռնությունը, որ մենք իրականացրեցինք, որը եւ մասամբ վերաբերում է կանանց եւ ընդհանրապես ընտրական իրավունքին եւ ընտրական գործընթացներին, մենք Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի հետ միասին մեր ցանցը իրականացրեց ֆլեշմոբ, այսպես կոչված ֆլեշմոբ, որի խորագիրներ ինքը վերդուժ է, եւ մեր մասնակիցները բոլորը երիտասարդ աղջիկներ եւ կանայք անցան փողոցներով եւ այսպես ասած խոսեցին այն մի կարեւոր իրավունքի մասին, դա անձնական իրավունքն է, եւ լուր կերպով ցույց տվեցին բոլոր անցորդներին, որ յուրաքանչյուրի քվեր կարևոր է եւ յուրաքանչյուրի ձայնը արժեվորված է, բոլորը պետք է գնան հնդրությունների։ Մեր ակցիան իրականացվել է մետրոյի կայանում եւ քաղաքի կենտրոնում։ Նույնպես կարող եք ծանոթանալ այդ ակցիայի ֆլեշմոբի մանրամասներին մեր կայքերում։ Մյուսը մեր, այսպես ասած, բաղադրիչը, որով համագործակցեցինք Կովկաս հասարակական հետազոտության կենտրոնի հետ եւ ՊրոՄեդիա գենդեր հասարակական կազմակերպության հետ, դա այն է, որ մենք մեր կայքերում տեղադրեցինք ոչ բոլոր քաղաքական կուսակցություններին, ովքեր մասնակցում էին ազգային ժողովի ընտրություններին, տալով որոշ շատ կարևոր վիճակագրական տվյալներ, թե ինչպիսին է կանանց մասնակցությունը քաղաքական գործընթացներում եւ ինչպիսի ներկայացվածություն կա քաղաքական ընտրական ցուցակներում կանանց, ինչպիսի ներկայացվածություն կա ըստ օրենքի մեջ գործող կվոտայի, եւ ոչ արեցինք բոլոր քաղաքական կուսակցություններին պահպանել այդ ներկայացվածությունը, ինչպես նաեւ կոչ ենք արել կանանց չհրաժարվել իրենց ընտրական իրենց տեղերից, չզիջել դրանք, այլ պահպանել դրանք եւ անպայման գնալ գնել ազգային ժողով։